Երկու եղբայրներն ու կալվածատերը։ Լատիշական հեքիաթ։ Լինում են չեն լինում երկու եղբայր, մեկը հարուստ, մյուսը աղքատ։ Մի անգամ աղքատ եղբայրը գալիս է հարուստի մոտ և օգնություն խնդրում։ Սա էլ մի հիվանդ ու նիհար կով է տալիս եղբորն ու ասում. «Եթե կովը սատկի, միսը քեզ վերցրու, բայց կաշին ինձ տուր»։ Աղքատ եղբայրը սկսում է խնամել ու բուժել հիվանդ կովին։ Բուժում և վերջապես կովը լավանում է։ Ու այնքան առատ կաթ է ունենում, որ աղքատը ուրախությունից չի իմանում ինչ անի։ Իսկ հարուստը նախանձից քիչ է մնում պայթի ու ետ է ուզում իր կովը։ Բայց աղքատը իր ասածն է պնդում. «Եթե կովը սատկի, կաշին քեզ կտամ»։ Էդպես էինք պայմանավորվել։ Հարուստ եղբայրը գնում է կալվածատիրոջ մոտ, որ իրենց վեճը լուծի։ Եղբայրներին կանչում են դատարան։ Ամեն մեկն իր ասածն է պնդում։ Կալվածատերը չի կարողանում հասկանալ, թե ով է ճիշտ։ Ու ասում է. «Ես ձեզ 3 հարց կտամ, ով որ ճիշտ պատասխանի, կովը նրանն է։ Առաջին հարցը. աշխարհում ի՞նչն է ամենաքաղցրը»։ Հարուստ եղբայրն ասում է. «Իմ փեթակների մեղրը»։ Աղքատը ասում է. «Քնից քաղցր բան չկա»։ «Ճիշտ է», բացականչում է կալվածատերը։ Հիմա երկրորդ հարցը. ով է աշխարհում ամենից շատ աշխատում։ Հարուստ եղբայրն ասում է. «Ամենից շատ աշխատողը նա է, ով ամենից շատ փող ունի»։ Իսկ աղքատը. «Աշխարհում ամենից շատ աշխատողը ժլատի ուղեղն է, ոչ ցերեկն է հանգստանում, ոչ գիշերը»։ Շատ ճիշտ է, նորից բացականչում է կալվածատերը։ Հիմա էլ երրորդ հարցը. ով է ամենադժբախտն այս աշխարհում։ Հարուստ եղբայրն ասում է. «Ամենադժբախտը նա է, ով միամտորեն իր արժեքավոր բանը ուրիշին պետք է տա»։ Աղքատ եղբայրն ասում է. «Աշխարհում ամենադժբախտը նա է, ով դատարանում թաքցնում է ճշմարտությունը»։ Ու հենց այդ ժամանակ էլ կալվածատերը հայտնում է իր վճիռը։ Աղքատ եղբայրը ճիշտ պատասխանեց բոլոր հարցերին, ու կովը նրան է հասնում։